Հայաստանում ներքաղաքական պայքարը շարունակվում է։ Նախկինում իշխանությունում գտնվող մարդիկ շարունակում են քննադատել վարչապետ Նիկոլ Փաշինյանին ու նրա կառավարությունը։ Փաշինյանի վարած կործանարար քաղաքականությունը այսօր էլ շարունակում է քննադատել ազգային ժողովի նախկին փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը։ Այսօր պարլամենտական երկրում իշխանության են եկել մարդիկ, ովքեր քաղաքականությունից հասկանում են այնքան, ինչքան ես եւ դուք, նրանք ատամնաբուժությունից։ Սա ազգային խայտառակությունն է, սա ազգային ողբերգությունն է։ Այսօր քաղաքական պարլամենտական համակարգում աշխատում են մարդիկ, նրանց մեծ մասը գոնե եւ իմ քայլախմբակցությունում, ովքեր չգիտեն ինչ է պետական ծառայությունը, ովքեր տեղյակ չեն որևէ գաղափարական որևէ հենք չունեն։ Նրանց միակ արժեքը կամ Նիկոլի բարեկամ լինելն է, կամ Նիկոլի նվիրված լինելն է, կամ Նիկոլի հետ քայլած լինելն է։ Սա խայտառակությունն է։ Նիկոլի ամբոխավարական հեղաշրջումը եւ նրա վարչապետի պաշտոնին հայտնվելը Հայաստանում սկիզբ դրեցին ուղիղ ճանապարհ դեպի դիկտատուրան։ Նիկոլը շանտաժով դարձավ վարչապետ, հետո սպառնալիքով եւ շանտաժով ցրեց օրենսդիր մարմինը։ Այսօր կատարյալ բռնակալ դառնալու համար նրան պետք է ցրել դատական իշխանությունը։ Սա ոչ թե դիկտատուրա է, այլ ուղիղ ճանապարհ դեպի բացարձակ ավտորիտարիզմ, նշել է Շարմազանովը։ Եվ ես կարծում եմ, որ կա այսօր ակնհայտ մեծ հիասթափություն, որովհետև ինքը բոլոր ոլորտներում դրել է բարձր նշաձող, ասել է ժողովուրդ այսօր ավելի վատ է ապրում, առաջին անհրաժեշտության ապրանքները թանկացել են, տնտեսական աճը, խոստացրեց տնտեսական հեղափոխություն, հետո ասեց թռիչքային զարգացում, հետո ասեց կախարդական փայտիկ, հիմա պարոն Փաշինյան, ուր է այդ կախարդական փայտիկը, ո՞ւր է տնտեսական հրաշքը։ Ուղիղ մեկ տարի է, երկրի վարչապետը սև ու սպիտակ է անում, փռում է ասֆալտին, ծեփում պատերին, կտրում է թևերը, բռնում վզներից, մատ է թափ տալիս պետական ինստիտուտների, այդ ինստիտուտները խորհրդանշող անձանց և բոլոր նրանց վրա, ովքեր կհամարձակվեն իր թանին թթու ասել։ Այս մարդը պետությունը իր դուքյանը սարկած, աջուձախ քոքից կտրում է այն, ընդգծել է Շարմազանովը։ Նիկոլ Փաշինյանը այս մեկ տարվա ընթացքում հայտնի է մի բանում՝ Սուրբ Նիկոլով։ Ինքը ժողովրդին հանեց փողոց իր լոզումներով, ինչ էր ասում, «Սիրդեշնի պրիվետա Ձիմզիմովա, տեսախցիկները կհանեմ, այսօր տեսախցիկները կան»։ Կարմիր գծերը ինքն էր ասում պարլամենտում, իր կուսակցության ծրագրային հիմնադրույթում, հիմա այդ կարմիր գծերը կան։ ՎԵԱՏՄ-ն Հայաստանի անվտանգությանը սպառնալիք է, հիմա օրը 10 անգամ Մեդվեդևին ասում է «սպասիբա»։ Պետք է լինի ներգաղթ պաշտոնական տվյալներով հենց Նիկոլ Փաշինյանի ժամանակաշրջանի 7800 հոգի արտագաղթել է, ներգաղթ չունենք, ունենք արտագաղթ։ Պետք է լինի աղքատություն, աղքատ մարդ չպետք է լինի, դարավ վարչապետ մի քանի ամիս հետո պարլամենտում հայտարարեց, որ աղքատությունը մարդկանց ուղեղներում է։ Ասես պետք է աշխատատեղեր ստեղծեմ, գնաց Ղազախստանում, ասես 300,000 աշխատող կա, 800,000 անգյալ կա, որոնք չեն աշխատում, այդ 300,000-ի վզին են։ Ասես աշխատատեղեր կստեղծեմ, 5 նախարարություն կրճատեց։ Եվ այդպես շարունակ, ասես բյուջեն կավելացնեմ 800 միլիոն դոլարով, չկա։ Նշենք, որ մեկ տարի է, ինչ Նիկոլ Փաշինյանը դարձել է Հայաստանի վարչապետ, սակայն այս մեկ տարվա ընթացքում Փաշինյանը իր տված ոչ մի խոստումը չի կատարել, գնելն էլ շարունակում են աճել։ Մայիսին էապես աճել են բենզինի և դիզվառելիքի գները։ Ռեգուլյար բենզինի գինն այս պահին 430 դրամ է, պրեմիումի գինը 450 դրամ, դիզվառելիքները 470 դրամ, գրում է Երևան Թդեյը։ Իշխանական քարոշամեքենան այդ մասին լռում է, լռում է նաև պատգամավոր դարձած Փաշինյանական թերթի լրագրողները։ Հասկանալի է նրանց պահվածքը, իհարկե, ինչպես ընդունել, որ երկում ոչ մի անհաճելի փոփոխություններ չեն եղել, այլ տեղի են ունենում տհաճ փոփոխություններ։ Մինչդեռ վարելիքի գների թանկացման հետևանքները ներկա պահին իրենց վրա զգում են ոչ միայն վարորդները, այլև հասարակական տրանսպորտով երթևեկող երևանցիները, առանց այն էլ անմխիթար տրանսպորտային սպասարկման ավելի վատթարացման տեսքով։ Դիզվառելիքի գների բարձրացումը առաջիկայում ազդելու է նաև գյուղամթերքներ արտադրողների և վաճառողների վրա, հետևաբար մրգերի և բանջարեղենի գների վրա։ Այսինքն վառելիքի թանկացումը շղթայական էֆեկտ կստեղծի Հայաստանում, ինչը բացասական ազդեցություն կունենա առանց այն էլ ծանր սոցիալական վիճակում ապրող մարդկանց վրա։ Եվ չնայած այսպես կոչված թավշյա հեղափոխությունից հետո հայաստանցիների կյանքը էլ ավելի է վատացել, Նիկոլ Փաշինյանը այսօր ժողովրդին կրկին փողոց է դուրս հանել։ Հիշեցնենք, որ երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան իր էջում գրառում էր արել, տեղեկացնելով, որ ազդարարելու է հայկական հեղափոխության երկրորդ ամենակարևոր փուլի մեկնարկը։